AI գործարան կառուցելու ծրագրի մասին առաջին անգամ խոսվեց հունիսին։ Այն ժամանակ հայտնի դարձավ, որ Հայաստանի կառավարության, Nvidia-ի Firebird-ի և Team Group-ի համագործակցությամբ կառուցվելու է արհեստական բանականության լուծումներով աշխատող տարածաշրջանի ամենահզոր սուպերհամակարգչային և տվյալների մշակման կենտրոնը՝ ավելի քան 100 մեգավատ մասշտաբավորման հնարավորությամբ։ Հայտարարվեց, որ ներդրումային այս նախագծին որպես Firebird-ի հիմնադիր գործընկեր, ռազմավարական խորհրդատու միացել է Flagship Pioneering-ի գլխավոր տնօրեն Նուբար Աֆեյանը։ Իսկ ի՞նչ է AI գործարանը։ Այն ոչ թե պարզապես հզոր համակարգիչ է, այլ մի ամբողջ գործարան, որը ստեղծված է ԱԲ-ին սովորեցնելու համար։ Firebird-ի տվյալներով Հայաստանի AI կենտրոնի հզորության մոտ 20%-ը տրամադրվելու է տեղական ընկերություններին, իսկ մնացած 80%-ը վաճառվելու է ԱՄՆ-ում հիմնադրված, տարածաշրջանում գործող ընկերություններին։ Սան Ֆրանցիսկոյում հիմնադրված Firebird-ը ստեղծվել է այս տարվա սկզբին։ Ինչպես հաղորդում է Bloomberg-ը, Flagship Pioneering-ը Nvidia-ի գործընկերներից է, և շուտով Վաշինգտոնը կթույլատրի Nvidia-ի չիպերի վաճառքը Սաուդյան Արաբիային։ Գործարքը կնքվեց այն բանից հետո, երբ ԱՄՆ-ի ու Սաուդյան Արաբիայի միջև անցկացվեց գագաթնաժողով։